Կարճ ասած, երկիրը փոխվում է եւ ակնհայտ է, որ այս իշխանությունները մեր երկիրը այս ճգնաժամից հանելու ոչ մի հնարավորություն չունեն։ Այս օրենքները հենց ցուցադրում են, որ մենք գործ ունենք իշխանության հետ, որը սպասարկում է եւ շարունակում է հետեւողականորեն սպասարկել խոշոր ներմուծող օլիգարխիային, կարծես այս իշխանությունը խնդիր է դրել ոչնչացնել ՊՄԾ-ներին եւ ստեղծել ավելի ու ավելի նպաստավոր պայմաններ երկրի հարստությունը մի քանի մարդու ձեռքում կենտրոնացնելու համար։ Մեզ համար ողջունելի է ցանկացած ջանք, որ ուղղված է Հայաստանում շուտապես իշխանապետության իրականացմանը։ Մենք մեզ համար ԲՀԿ-ն շատ վստահելի գործընկեր է, որի հետ մենք գտնվում ենք մշտական կոնտակտների մեջ եւ համագործակցում ենք։ Իշխանապետության հարցում կոնկրետ Ծառուկյանի ելույթի մասին կարող եմ ասել, որ սա իսկապես առաջընթաց է եւ ուզում եմ ընդգծել, որ առաջին անգամ ԲԿ-ն եւ Գայք Ծառուկյանը հրապարակայնորեն հարց դրեցին Հայաստանում արտահերթ նախագահական ընտրությունների անցկացման վերաբերյալ։ Շնորհակալություն ձեզ։